Սիրելի բարեկամներ, ես զինվորական եմ։ Ինձ խորթ են երկիմաստ քայլերը և խոսքերը։ Ինձ համար կա մի հստակ բան. հայրենիքը պէտք է պաշտպանել։ Եւ եթէ այսօրուայ իշխանութիւնները չեն պաշտպանում մեր հայրենիքը, մենք փոխելու ենք այդ իշխանութիւնները։ Այսօր ես հենց այս փոփոխության պայքարի զինվորն եմ։ Այնպիսի փոփոխության, որ փրկելու է մարդկանց կյանքը մեր երկրում։ Այնպիսի փոփոխության, որը կանխելու է պատերազմներ։ Որպես զինվորական, ես լավագույնս գիտեմ խաղաղության արժեքը, քանի որ պատերազմի գինը ես գիտեմ շատերից լավ։ Ես տեսել եմ, թե ինչպես են իմ ընկերները զոհվում պատերազմում, եւ ինքս էլ դրա համար անձնական ծանր գին եմ վճարել։ Բայց եւ այնպես մահը այնքան սարսափելի չէ։ Ավելի սարսափելի է մեռելի պես ապրելը։ Հայաստանն արյամբ է վճարել խաղաղություն ունենալու համար։ Հայաստանն արյամբ է վճարել խաղաղություն ունենալու համար։ Խաղաղությունը վճարվել է հայրենիքի համար զոհված արժանավոր մարդկանց կյանքերի գնով։ Խաղաղությունը վճարվել է տասնյակ հազարավոր տեղահանված ընտանիքների ճակատագրի գնով։ Սիրելի բարեկամներ, կա միայն մեկ առաջնորդ, ով կարող է ապահովել մնայուն եւ ուժեղ խաղաղություն։ Դա հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանն է։ Սամվել Կարապետյանը շատ լավ գիտի, թե ինչպիսի զոհողությունների է գնացել հազարավոր հայեր մեր հողը պաշտպանելու համար։ Սամվել Կարապետյանն օգնության ձեռք է մեկնել հազարավոր հայերի, ովքեր կորցրել են իրենց տները, ինչպես նաև աջակցել է վիրավոր զինվորներին եւ նրանց ընտանիքներին։ Այսօր մենք կանգնած ենք ընտրության առաջ։ Կգնանք վախի եւ ստորացման ճանապարհով, թե արժանապատվության եւ ուժի ճանապարհով։ Վախ։ Ես տեսել եմ վախը, բայց տեսել եմ մեր թշնամու աչքերում, սահմանին, կռվի ժամանակ, բայց ոչ երբեք հայ զինվորի աչքերում եւ ոչ երբեք հայ ժողովրդի աչքերում։ Մեր ընտրությունը միակն է ու հստակ։ Մենք ընտրում ենք արժանապատվությունը, ընտրում ենք եկեղեցին, ընտրում ենք մեր հայրենիքը։ Հայաստանի անվտանգությունը փոխվելու է, Հայաստանի անվտանգությունը ուժեղանալու է, Հայաստանում հաստատվելու է ուժեղ եւ մնայուն խաղաղություն, եւ մենք Սամվել Կարապետյանի հետ գիտենք ինչպես դա անել։ Թող Աստված օրհնի եւ պահպանի ուժեղ Հայաստանը։